Բնական միջոցառումների հիմնական ու կարևոր կենտրոն այսօր Շիրազի փողոցն է, հին պատմական Արեգ Պոլյան ճարտարապետության կենտրոնում։ Շիրազի անունը կրող վերակառուցված փողոցը նախկինում կոչվել է 16։ Այն եզակի քաղաքներից է եղել Գյումրին, որտեղ փողոցները համարակալում են ունեցել։ Պատմական շինություններով հայտնի փողոցում այսօր վաղ առավոտից երուզերը սկսված էր։ Փողոցի ամբողջ երկայնքով տեղադրված տաղավարներում իրեն ձեռագործ աշխատանքներն են ցուցադրելու գյումրեցի վարպետներն ու արվեստագետները։ Ներգրավում ենք ուրեմն հայկական ժայռ մեր տարազը, նաեւ գորգ կարպետ գովելեն հիմնականում հայկական նռենիները մեր հայկական սարտան աղջերով կտրնայք ամեն ինչ հայկական զուտ հայկական մաքուր փրտով շատ ուրախ ենք որ այսօր մեր քաղաքի տոնն է հատկացրել են իր տաղավար շատ շնորհակալություն ներգրավում եմ իմ գործերից մահացած ծառի արմատների գեղարվեստական մշակումը Վարպետների քաղաք խորագրին համահունչ տաղավարներում Գյումրեցու վարպետություն է ցուցադրվում։ Դրանց կողքին կամի կոլորիտային անկյուն, որտեղ բոլոր հյուրերը կարող են լուսանկարվել գյումրեցիների տարազով տիկնիկների հետ։ Իդեպ այս ամենը գեղանկարչուհի Սուսանա Մկրտչյանը ստեղծել է թղթե թափոններից եւ այն իմ հոգու տուն Գյումրի շարքից է։ Սա փուշին, տանտանան, կնոջ եւ տղամարդու կեպին, կեպկան, ոնց որ շապխը։ Ճիշտ ասած, մայթը մի քիչ նեղ է, ես ուզենայի, որ մի քիչ առաջ դնենք, որպեսզի ասեն հետևում նկարվեն, բայց մարդիկ ձևը կտան, նստում են կողքերին ու նկարվում են։ Քաղաքի տոնի ներկա գտնվելու գյումրեցիների հետ ուրախանալու հին ճարտարապետությանը ծանոթանալու համար հանրապետության տարբեր բնակավայրերից ու արտերկրից հյուրերը Գյումրի են գալիս նաև գնացքով։ Մասնակից կգնենք այս միջոցառումներին։ Մենք թանգարաններ ենք, էլի պլանավորում, որ պետք է այցելենք։ Առաջին անգամ ենք այցելում, շատ հետաքրքիր է, ուզում ենք մի քիչ այդ պատմական Գյումրին տեսնել, ու նաև կնկարահանեմ, հա, ընթացքում։ Փորձենք տարածել մեր Գյումրին, հա, որ բոլորը տեսնեն, բոլոր գեղեցիկ վայրերը։ Շատ մեծ սիրով եմ մասնակցում, իհարկե վերջին օրերը իմացա, որ Գյումրու տոնն է։ Մեծ առհասարակ Գյումրին իմ համար մեծ նշանակություն ունի։ Չիդեմ, հումորի քաղաք է, շատ լավ քաղաք է։ Տոնական օրվա առիթով երկաթուղին էլ այսօր աշխատում է այլ գրաֆիկով։ Երթուղի են ավելացրել քաղաք եկած հյուրերին, հենց կարանամերձ հրապարակում դիմավորում էին պարային խմբերը։ Տոնական տրամադրությունը քաղաքի տարբեր թաղամասերում, Անի թաղամասում անցկացվող միջոցառմանը գյումրեցիների հետ մասնակցում էին Ուրուգվայի ժամանած հյուրերը։ Նրանք ֆիլմ են նկարում Գյումրիի ու գյումրեցի արցախյան պատերազմի հերոսների մասին։ Միջոցառման պաստառներն ու փուչիկները, տարազներով երեխաները ոգևորել էին հյուրերին։ Bueno, la primera vez que vine a Gyumri sabía Ինձ մի պատ թվաց, որ Ուրուգվայում եմ, քանի որ Ուրուգվայում տոնում են երկրի անկախության օրը։ Առաջին անգամ եմ Գյումրիում, արդեն հասցրել եմ լսել ձեր քաղաքի մասին, թե ովքեր են ապրել, ինչ հերոսներ ունեք։ Հպարտություն է դա ձեր քաղաքի համար։ Ուրախ եմ, որ իմ ֆիլմում ընդգրկել եմ հենց Գյումրին ու գյումրեցիների պատմությունները։ Իմ երկրորդ անգամը Գյումրից, առաջին անգամը 91-ին եկավ, երբ դպրոց ավարտեցինք, եկանք երկրաշարժին հետո տող մի քիչ օգնենք բնակչությունը եւ Ասի մի երկրորդ անգամ Գյումրից շատ լավ շատ գսիր եմ ես Գյումրի շատ լավ դեսա շատ փոփոխություններ դեսա եւ հուսանք որ ավելի լավ է Գյումրի Բոլորի տոնական ու ուրախ տրամադրությունը ապահովեցին Գյումրիի պարային խմբերի սաները Գյումրեցիներին կմաղթեմ ամենալավ բաները, համբերություն, սեր, թող Աստված օգնի իրանց։ Միջոցառումները ինչ որ արդեն դարձել են սովորական, ժողովրդի սրտից բխող։ Ժողովուրդը չեք տեսնի, մեծից փոքր էմոցիա է, դրական էմոցիաների մեջ են։ Այս դրական էմոցիան մեկը մեկին հաղորդում է, դրա համար բոլորը ուրախ են։ Ես հույսով եմ, որ ամեն ինչ լավ կլինի Գյումրի համար։ Հիմա երկու պարը բոլոր թաղամասերում է, իսկ երեկոյան ամբողջ դրամադրությունը կտեղափոխվի Գյումրիի կենտրոնական հրապարակ, որտեղ մեծ համերգ է ու հրավառություն է սպասվում։ Դրանով էլ կեզրափակվի քաղաքի օր միջոցառումների շարքը։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոնտ